Շիղա և Սիղվանոս առաքյալներ։ Ըստ ոմանց, Շիղան և Սիղվանոսը նույն անձնավորություններն են։ Համարվում է, որ Շիղան նույն անվան եբրայական ձևն է, որը գործածվում է գործք առաքելոցում, իսկ Սիղվանոսը հունական, որը հանդես է գալիս միայն առաքելական թղթերում։ Սակայն հնում թե հայ, թե այլ եկեղեցիները այս երկու անունները վերագրել են տարբեր անձնավորությունների, ուստի այդպես էլ դրանք հիշատակվում են հայոց տոնացույցում։ Շիղան և Հուդա Բարսաբան Երուսաղեմի ժողովից հետո եկեղեցու կողմից ընտրվում են ուղեկցելու Պողոս և Բարնաբաս առաքյալներին դեպի Անտիոք, տանելու այնտեղ ժողովի որոշումները։ Որոշ ժամանակ Շիղան մնում է Անտիոքում, այնուհետև Պողոս առաքյալի հետ մեկնում է Կիլիկիա, Փոքր Ասիա, ապա Մակեդոնիա, քարոզելու ավետարանը։ Մակեդոնիայի Փիլիպե քաղաքում Շիղան և Պողոս առաքյալը բանտարկվում են, իսկ բանտից ազատվելուց հետո անցնում Հունաստան, ապա այլ երկրներ, շարունակելով իրենց քարոզությունը։ Ըստ միավանդության, Շիղան դարձել է Փիլիպեի առաջին եպիսկոպոսը և խաղաղությամբ վախճանվել այնտեղ, իսկ ըստ մի ուրիշի, նա դարձել է Կորնթոսի առաջին եպիսկոպոսը և վախճանվել Կորնթոսում։ Ըստ մեկ այլ աղբյուրի էլ, Մակեդոնիայի Պրիպուս քաղաքում Շիղան նահատակվել է։